Մենք արդեն գահացնին Փիլիպեցներու նամակի վերջին հանգրվանին։ Հույսով եմ, որ այսօր գնանք ավարտել այս գաստածին, համենայնդևս ամիջապես կմտնեմ նյութին մեջ և գնայինք, թե առաքյալ այս անգամին ինչպես կսկսի իր այսօրվան սերդողությունը։ Ուստի սիրելիներ և գարոտալի եղբայրներ, գսի առաքյալը Փիլիպեցներու կրած նամակի մեջ, դուք որ իմ ուրախությունս եք և բսակս, այսինքն թաքս, այսպես ամրորեն տիրոջ մնացած, միացած մնացեք, սիրելիներ։ Նախապես մենք խոսեցանք, որ Պողոս Առաքյալ իր շատ նամակներու մեջ հավատը գնամացնե ինչի՞ մրցումի, վազքի։ Եվ այստեղ գտեսնենք նույն լեզուն է, որ օգտագործե, նույն ոճն է, որ օգտագործե, եւ կսե սիրելի և գարոդալի եղբայրներ, դուք որ իմ ուրախությունս եք և բսակս, ինչու բսակ, ինչու թաքի մասին խոսի Առաքյալը, որովհետև այդ օրերում այս մրցումները, որ կկատարվեին գայսության մեջ, անոնք, որոնք գշահեին մրցումը, գստանային թաքեր։ Եվ անոր համար նայեցեք, ահա ասենք այդ պատկերը գարնի Առաքյալը, և կսե դուք որ իմ ուրախությունս եք, այս պատկերը բերեք մրցումի պատկերին, դուք իմ ուրախությունս եք, այսինքն հաջողած եք ձեր վազքի մեջ, կամ հաջողության ընթացքի մեջ եք, և իմ բսակս եք, այսինքն ինչի կնմանցնե, որ Փիլիպեի եկեղեցվո հավատացյալներուն հավատքի կյանքը, այդ հավատքի վազքն է, որ ինք ուրախ է և կոհ է ամոնց իրավիճակեն, և իմ բսակս է գսե ինք Առաքյալը, այսինքը անոնց մրցումը և անոնց հաղթանակը իրենց հավատքի կյանքի մեջ, իր հաղթանակն է, և եթե իրենք շահին, ինք շահած կմնա, եթե իրենք ամուր մնան իրենց հավատքի մեջ, միացած մնան իրարում և Քրիստոսի, ինքը այնպես մգզգա Առաքյալը, որ ինք պիտի արժանանա այդ բսակին, նաև ձևով մգգաբե այդ պատկերը ինչին, Քրիստոսի երկրորդ կարուստին, կարուստեն Հադաստանին, Հադաստանեն հետո Աստծո արքայության, և ինք որպես Առաքյալ, որ դկնեցավ, չանք տապեց, գիշեր ցերեկ օգնեցավ, տարապեցավ, ինք գսկա այնպես, որ եթե անոնք ամուր մնան, այսինքն Փիլիպեն իր եկեղեցին, իր հաստատած եկեղեցին ամուր մնան, ուրեմն նաև ինք պիտի արժանանա այս անգամի անշուշտ երկնային մսակին։ Կսարմանք և կսեք, Եվոթյային և Սինդիկին գաղաչեն, և կտերատրեն, որ իրարու հետ հաշտվին, թունալ, ով հավատար իմ լծակիցս, գխնդրեմ, որ օգնես այս երկու գիներում, որովհետև ինձի հետ պայքարեցան ավետարանի տարածման համար, գղեմեսի և իսկ գործակիցներուս հետ միասին, որոնց անունները գյանքի գիտի մեջ արձանագրված են։ Երկու դիգիններու անուն ուտա նամակի մեջ, Եվոթյային և Սինդիկին։ Չենք գիտեր, թե այս դիգինները ինչ եղած են ժամանակին, բայց մասնակետներ այսօր գսեն ըստ երևույթին կարևոր թերագադարություն ունեցած են Փիլիպեի համայնքի մեջ, և ըստ երևույթին ասոնք հարցի մեջ են, այս երկու դիգինները իրարու հետ հարցի մեջ են, խնդիր կա, իրարու հետ չեն խոսի, և ուրեմն այնքան կարևոր հարց է իրեն համար Առաքյալին, որ ուղղակի գիշե նամակի մեջ ասելով, որ պիտի խնդրեմ, որ ասոնք հաշտվին։ Շատ կարևոր երևույթ մնի ասի սիրելիներ, եկեղեցվում մեջ բարակտումը ճիշտ բան չէ, եկեղեցվում մեջ թշնամանքը ճիշտ բան չէ, մեղք է,
Եվ մենք գիշեք նախորդ մեր նամակի սերդողության մեջ, երբ Գորնտացեու նամակը սերդեին, ասենք որ հիմնական պատճառը, որուն պատճառով, որուն համար Արաքյալը նամակը գրե, ինչ էր? Եկեղեցու մեջ բարակումներ եւ բաժանումներն էին. Ահա ասենք այսօր էլ գտնենք Ֆիլիպեի նամակին, այս վերջին հանգրվանի մեջ Արաքյալը անպայման դանդրադառնա բաժանումի հարցին, որ ճիշտ է Գորնտացեու նամակի հարցերում մեջ չի խոշոր, բայց եւ այնպես կարեւոր կնկատեի ինչպիսի մագարտակի վրա ընդլան բաժանումները եւ խնդիրները եկեղեցին չի վայելել։ Եկեղեցի սերով ինչ սեր ուզեմ համայնքը։ Եկեղեցին չի վայելել, համայնքին չի վայելել, Քրիստոսի միացած, Քրիստոսի սիրով միացած համայնքին չի վայելել, ինք իր մեջ իրարու նկատմամբ ադերություն կամ խնդիրներ ունենալու։ Եվ եթե պիտի գարցենք, որ կամ այնպես պիտի հասկանանք, որ այս երկու դիգինները պատասխանատուներ էին, որտեղ գսե ինձ հետ պայքարեցան ավետարանի տարածման, այսինքն համայնքի մեջ պատասխանատու կնկատվեին այս երկու դիգինները, ասին նաև հիշեցում է մեզի, որ նույնիսկ եկեղեցու մեջ պատասխանատու թիվի վրա գտնվողները բոլորը հաշվետվության պետք է կանչվին։ Եվ շատ հետաքրքրական է, որ նամակը որու գրած է Արաքյալը, համայնքին, Ֆիլիպեի համայնքին։ Մեկ հոգի չէ գրած, մեկ հոգի են չի խնդրել միայն, որ այս հարցը իրեն ձեռք առնեն և ուզեն այլևս, այլ համայնքին գարցեք գսե, որ դուք հանդիսատես չեք կնարելալ համայնքի հարցերու նկատմամբ։ Նույնիսկ եթե եկեղեցու պատասխանատուներն են ադում, դուք որպես համայնք հաշվի պետք է կանչեք այդ պատասխանատուները և իրենց սխալները ըսեք իրենց։ Գրնամ որ բացատրեց իրենիները։ Գտեսնենք այստեղ Արաքյալ այդ երկու պատասխանատու դիգիններուն առնչությամբ գսի ասոն խնդրի մեջ են, իրարու հետ չեն խոսիր, դուք հետևաբար որպես համայնք ինչ մի դիենեք, ինչ գնեք, ուրեմն կպահանջե իրենց մեր, որ այս հարց իրենց ձեռք առնեն և հաշտեցնեն այս երկու պատասխանատու դիգինները։ Անշուշտ ասոր կողքին, համայնքին կողքին գսե, տունալ, ով հավատարիմ լծագիցս, հիմա։ Շատ հետաքրքրական է, ժամանակի նսված է ինձ, որ Աստվածաշունչը հայերենով չէ գրված։ Եվ շատ մի բարեր կա տարբեր ձևերով կարելի է թարգմանել, մենք միշտ գործենք ադիգ այստեղ միասին լուծել։ Գամ այն է, որ բարը լծագից է, լծագիցս, այսինքն մեկումը դանդրադառնա Պողոս Արաքյալ, որ իր օգնականը եղած է, և գամ այն, հունարեն բարը Սիզիգոս է, կամ Սիզիգե, ըստ երևույթին, որ նաև Սիզիգոսը անուն է, հատուկ անուն է, գամ այն է, որ իր լծագիցն է, ով որեն է, որում մասին դերևություն չունինք, և իր մեկը խնդրե, որ այս հարցի մեջ ինքնալ միջամուխ խնդա, և գամ Սիզիգոս անուն մարդ մգա այդ համայնքի մեջ, թերևս պատասխանատու էր որեն, և իր մեկը պահանջե, որ ուրեմն միջամուխը լա համայնքին հետ միասին, որպեսզի այս հարցը լուծեն և վերջանա։ Գխնդրեմ, որ օգնես այս երկիներում, խոսքը լծագիցին է կամ Սիզիգոսին, այլևս ինչ է, մեկը սա չենք կնարկիտնա, որ դերեկություն չունինք բավարար։ Որովհետև ինձ հետ պայքարեցան ավետարանի տարածման համար, գղեմեսի և մյուս գործակիցներուս հետ։ Շատ հետաքրքրական է, նախապես մենք անդրադարձանք սիրելիներ, երբ որ Արաքյալը ավետարանչության քորձին դանդրադառնա, անպայման անոր չորս կողմը, ատկե առաջ, անկե հետո, չարչարանքի և դարավանքի մասին դանդրադառնա։ Ասի մեզի հիշեցումն է սիրելիներ, քանիցս արդեն, որ ավետարանչության քորձը չի գնար հանգիստ և խաղաղ քորձը։ Այսինքն Քրիստոս յանքը ապրիլը, Քրիստոս յանքը խոսիլը,
մտածելը, այսինքն հավասարը քրիստոնյա ապրիլը, քրիստոնյա ընդլավը այս երկրին վրա չի գնար թյուրին եւ խաղաղ ամբան։ Այսինքն մենք պիտի սպասենք, որ եթե քրիստոնյա են բարին ամբողջական իմաստով, դժվարություններ պիտի կանում դիմացս, խնդիրներ պիտի հարուսան պիտի դիմացս, մարդիկ իմ նկատմամբս ավելորդ պակասմաներ պիտի արտահայտվի, դերևս հայհոյության պիտի արտահայտվի, դերևս հեգնանքով հետս պիտի խոսի, դերևս վրաս պիտի խնդա, դերևս ես պիտի հալազեն իմ գործիս մեջ։ Այս բոլորը հետևաբար առաքյալը քանիցս է արդեն մեզին հիշեցնել, որ սպասելի բաներ են եւ պիտի կան յուրաքանչյուր քրիստոնյայի կյանքի մեջ, այլապես սխալ բան մտա։ Մի հավատակ այն քարոզիչներում, որ գսեն, եթե ճշմարտ հավես քրիստոնյա ես, կնշանակե, որ փարոր կյանք ու պիտի ապրիս, լավ թրամ պիտի ունենաս։ Զգուշացեք այնպիսի ոչխարի մորդով քայլերը։ Աստվածաշունչը ոչ մեկտեղ, նոր գդակարանը ոչ մեկտեղ, ասում անոնք հին գդակարանը կարգը խոսքեր դուրս կանին են, կործեն այդպես համոզել խեղ ժողովուրդը, նոր գդակարան Հիսուս ոչ մեկտեղ մեզ հիթելացրեց, որ եթե քրիստոնյա ես, կնշանակե, որ դու կյանքդ հեզասահ պիտի ընդունա։ Անիկա հրեական համոզում մներ ժամանակին, բայց եվ այնպես հրյա ժողովուրդը իր փորձառությամբ և կյանքով սորվեցավ, որ սխալ մոտեցում է, եւ որ տեսավ, որ ինք Աստուծո գեհետևի, եւ սակայն մյուս կողմ ենք տեսնել, որ քաղաքական առումով իր կյանքը միշտ ակնաբի մեջ է, որպես Իսրայել, այդ ժամանակ եկան մարգարեները շտկելու այն համոզումը, թե եթե Աստուծո գեհետևիս, ուրեմն կյանքը հանգիստ պիտի ընտանա։ Եվ Հիսուսով ճշմարտությունը ավելի եւ ավելի կբայցարանա եւ մեջտեղ ուղղակի կհստականա, եւ Հիսուս այնտեղ ինչպես կսե, որ եթե ինձ այդպես սրին հավաքող կամ ցեզի պիտի ընդունեմ։ Հետևաբար երբեք չփորձենք համոզել մենք մեզի, որ եթե Քրիստոսը կսիրեմ եւ Քրիստոս կյանքը իմ մեջս գաբրին, եւ իմ հավատքս կյանքի կվերածեմ ամեն օր, ուրեմն ամեն տեսակի դժվարությունները ես հերու պիտի մնամ։ Նախավես ասենք, դժվարությունները չէ, որ հերու պիտի մնամ, Աստվածիցի դժվարությունները չէ, որ հերու կբահե, այլ ինչ կներ, այդ դժվարությունները հաղթահարելու ուժ եւ կարողությունը կբարգևե ինձ, ինչպես որ բարգևեց Առաքյալը, ինչպես որ բարգևեց մեր Սուրբերուն եւ նախ Եվ այստեղ Առաքյալը կշարունակի գսե, որոնց անունները կյանքի գիրքի մեջ արձանագրված են։ Ակնարկությունը անշուշտ իր գործակիցներն են, որոնք իրենց հետ աշխատեցան, ժամանակ տրամադրեցին, հոգնեցան ավետարանության գործի մեջ։ Շատ հետաքրքրական է, սիրելիներ, Աստվածաշունչը մենք կգարձենք, որ ծննդոց գիրքով կսկսի հայտությամբ կվերջանա։ Մեր կյանքը Աստվածաշունչին մաս կգազում։ Ես այնպես մգարնեմ մեր կյանքը, մինչև Քրիստոսի երկրորդ կալուստ, Աստվածաշունչը կշարունակվի քրվին։ Եվ մենք է, մեր կյանքն է, մեր փորձառություններն են, որ կքրեն այդ պատմությունը։ Եվ ահա ասենք, երբ որ անոնց անունները կյանքի գիրքի մեջ դարձանագրվին, գարցեք, ահա ասիք, մեր կյանքը, մեր նախնիներուն կյանքը, մեր հաջորդ սերունդներուն կյանքը, մեր բոլորին որոշումները, ապրելակերպը, բոլորն ալ մաս կգազմեն Աստուծո փրկության պատմության։ Եվ հետևաբար մենք այսօր կշարունակենք մեր կյանքով քրել Աստվածաշունչ մատյանը։ Եվ ինչպես ուսենք, որ մենք հիշվինք այդ մատյանի մեջ։ Հիշվինք որպես անմիտ ժողովուրդ, որ իրենց գիծածեն ետ չի մնացին, որ իրենց մեղկերեն ետ չի մնացին։ Հիշվինք որպես
մեղավոր ժողովուրդ, որ երբեք չփորձեց Աստծո միանալ։ Ինքնագետրոն ժողովուրդ, որ երբեք չսորվեցան պատմութենեն և չուզեցին Աստծո հոգիով նորոգվիր և նոր մարդ դառնալ։ Եվ երկրորդ կարուսին Աստծո դատաստանին թիմած, մեր ապրած, ամեն մեկ հանգրվան մեր աչքին առջև է պիտի անցնի։ Գուզենք ամոթի մնալ, թե գուզենք խաղաղությամբ թիմակրավեն Աստծո դատաստանը։ Ինչպես, որոշումը մերն է, փախուս չկա, մարդոց մեկ գրնանք բահել, բայց Աստուծո աչքեն պամը չի պամպիր, ոչ մեր ծածուկ խորուրդները, ոչ ալ մեր սրդի մեջ եղած պապակները։ Հետևաբար այս գիտակցությամբ կարծեմ, որ յուրաքանչյուր քրիստոնյա իր ամեն մեկ օրը պետք է անցնի։ Գարցեք մեր թիմած կամերայով կեցազնլան և նգարեն մեզի ամենուր։ Եթե մեր թիմածի իրավես այսպիսի մա կամերագա չէ, եթե մեր կյանքի ամեն անգրվային այսպիսի կամերաներ պրնվազնլային, բնականաբար որ ես պիտի որձեմ առավելակում չապով գոչկված և լուրջ երևի։ Նույն ձևով սիրելիներ, Աստծո աչքը ամենատես է, ամեն բան կտեսնե, ամեն վարյանը մեր կյանքին մեջ կգտնե, մեր մտքի մտածումները, մեր խորհուրդները, մեր պապակները սրտին մեջ թաղված, Աստված գիտե, և պատրաստ է այդ բոլորը մոռնալ և իր դատաստանի օրը մեզ չխայտարակել, եթե ես այսօր իմ կամքովս, իմ գիտակցությամբս, ամբողջ սրտովս ասեմ դեր, ես կամճնամ իմ խոսածներես, ես կամճնամ իմ ըրածներես, Տուն ինձ ուժ և կարողություն, որ և ներե իմ մեղքերս, ներե իմ հանցանքներս, մաքրե իմ սիրտս, մաքրե իմ ոգիս, որպեսզի կարենամ ես այդ նույն տքեղ իրավիճակի մեջ չմնալ, և դու դատաստանի օրը ամոթի չմատնվի։ Արաքյալը կշարունակեմ և գսե, միշտ ուրախ եղեք տիրոջմով, թարցիալ գսել, ուրախ եղեք, փոլորին հանդեպ ազնիվ եղեք, շուտով դերը դուքա։ Շատ հետաքրքրական է սիրելիներ, միշտ ուրախ եղեք տիրոջմով, ինչ կնշանակե ուրախը լալ քրիստոնեական հասկացով։ Այսօր եթե մարդոց ասենք, որ ինչու երեսը ձուր է, ինչու ուրախ չես, պատասխանը պիտի ելնա, որ ինչու ուրախանալիք բաներիք որ խնդա օրինակի համար, որովհետև ուրախությունը կգաբեն արդակին երևույթներում, յանքին արդակին երևույթներում, իրենց հոգեկան վիճակը կգաբեն արդակին բաներում։ Բայց ահավասիկ առաքյալը մեզի համար ամենեն մեծ օրինակն է այսօր, պանդիմ մեջ, հայտնի չէ եթե պիտի թատաբարդվի մահվան կամ ոչ, չի կիրել եթե այդ պանդեն դուրս պիտի կարենա ելնել և ազատին, ադով հանդերձ իր մեջ խաղաղություն կա, իր մեջ ուրախություն կա, ուրախություն քրիստոնեական հասկացողության, ուրախությունը, որ կստանանք մենք երկինքեն ոչ թե մարդոց մեր, ոչ թե իրավիճակները։ Եվ անոր համար մեր մեծերը, հավատքի մեծերը, մեր սուրբերը ինչպիսի դժվարություններ ու մեջալ եղած են, ինչպիսի հալածանքներ ու մեջալ եղած են, միշտ իրենց դեմքին վրա կա և կսկակ այդ խաղաղություն, այդ ներքին ուրախությունը։ Որով է դեպ սիրելիներ, մեր խաղաղ և ուրախ ըլլալը նշանն է մեր քրիստոնեության։ Ինչ կնշանը մի է։ Եթե մեկը մնալու գերբով, երեսը ծուր է,
մնայուն երբով գբորա, գգանչե, գգրվի, դագավին հայուանքի մասին չենք խոսիր, չի գրնար լալ, որ այդ անցի իր մեջ Քրիստոս ունեցած ընդան, այո, յանքի որոշ հանքրվաններում գրնանք պարգանան, յանքի որոշ հանքրվաններում գրնանք նեղվիլ, ի վերջո մենք մարդ ենք և զգացումներում, մեկ էլաներ չենք, բայց երբ որ քո ինքնությանդ մասը կազմի մնալուն երբով դխուրը լալը, մնալուն երբով քանքադիլը, մնալուն երբով ան քո հունագը լալը քո կյանքի մեջ, անկարելի է որ քո մեջ ուրեմն Քրիստոս բնակի կամ բնակածը լա, ուր է հետքը Քրիստոսի քո սրդի մեջ, և այդ հետքը մենք ցույց մի դիտանք այն խաղաղությամբ և ուրախությամբ, որ մենք մեր մեջ ունինք հակառակ կյանքի ամեն տեսակի դժվարությունը. Եվ շուտով դերը գուքա, ըստ երևույթին ասիկա այդ օրերում աղոտք եղած ընդալու է, և առաքյալը դպործի այստեղ մեջ բերել և հիշեցնել, շուտով դերը գուքա, մեր կյանքի բնապան և նշանապանը պետք է դառնա սիրելներ այս խոսքը. Ինչ կնշանակե դերը շուտով գուքա, կնշանակե որ եթե սխալ վիճակի մեջ ես ու քեզ շտկե, ինչ կնշանակե դերը շուտով գուքա, եթե դժվարություններու մեջ ես դոգա և համբեր է որովհետև հավասիկ ու փրկիչը գուքա. Եթե կյանքի փորձությունները քեզ հուսալգության սահմանին հասցուցած են, միշտ հիշեք ու մտքիդ մեջ, որ դերը գուքա և դերը երբ գա, այդ բոլոր դժվարությունները քեզ դուրս պիտի հանե, և քո աչքի արցունքները պիտի սրբե, և քեզ պիտի բարգևե հավիտենապես այն խաղաղությունը և այն ուրախությունը, որ այս երկրի չափանիշներով կարելի չէ չափել. Հետևաբար ամուր եղի և համբերե, հույսդ մի գտրեր, այս կարճ քանիմը բարերը հավասիմ նայեցեք, ինչպիսի պատկան է, որ կփոխանցե մեզ մի ուրախանքի. Ես մեզ շատ է, եթե չղայնանան կամ նեղվին պանիմը, կամ անարդարության մարջև ըլան ինչ կսեն աստված մեծ է, ասիկա անոր մեզ համմնեք, շուտով դերը ուկա. Եթե ես թատմ ունիմ այս երկրին վրա, որ չի լուծվիր, շուտով դերը ուկա այդ թատը լուծելու. Եթե դժվարություն ունիմ, որ անոր հետ գլուխ չեմ գնալել, շուտով դերը ուկա այդ լուծելու. Հետևաբար այս նշանապանով, երբ որ իմ հավատքի կյանքս միշտ արթուն կբահեմ, միշտ հիշեցումներ կկատարեմ ես ինձի, օգտակար եմ այդ բոլորը, և կմարզեմ իմ միտքս և իմ ոգիս. Ոյև է բան քո չմտահոգեցես գսե, այլ միս ձեր աղոթքներում և աղաչանքներում մեջ քո հապանությամբ աստուզմե խնդրեցեք ինչ բանի որ գարիքը դսկակ, և այնադեն աստուծով խաղաղությունը, որ միտքով կարելի չէ հասկնալ, խաղաղ պիտի պահեցեր սիրտեր միտքերը, որոնք Հիսուս Քրիստոսի միացած են. Այստեղ աստուծմե խնդրելը չէ, որ պետք է ուշադրություն դարձնենք, այլ ինչպես պետք է խնդրել աստուծմե, քո հապանությամբ, ոչ թե գրվելով աստուծու հետ, ոչ թե գուֆի երեսով, խոժոր, բանչաների գեցվածքով, քո հապանությամբ խնդրեցեք աստուծմե ինչ որ պետք է ձեզի. Այսին ինչ կնշանակե քո հապանությամբ? Քո հապանությամբ կնշանակե, որ դեր
Իմ քեզի համադալս գախյալ չէ հիմա իմ խնդրածներուս իրականացումը։ Ես քեզի կսիրեմ եւ կուզեմ ապրիլ քեզ իմ կյանքիս մեջ։ Ես ունիմ հետևյալ ճշվատությունները։ Եթե կարելի է եւ եթե քու կամքիդ համաձայն է, պիտի խնդրեմ քեզը, որ ինձի բարգեպես այս ինչ եւ այն ինչ։ Բայց եւ այնպես դեր, քու դալետ կամ չդալետ, քու պատասխանելետ կամ չպատասխանելետ, գախյալ չէ ինձ սերս։ Որովհետև մենք շատ անգամ Աստուծո գաղութենք եւ ցանկ մը ներկայացնենք իրեն։ Երկար փառակ ցանկ մը ներկայացնենք, կարծեք Աստված մեր հնու հնազատ կամ ագադար մի դեպք։ Եվ եթե այդ փապակները չկատարվին, անմիջապես կփոստանանք Աստուծո դեմ։ Կողունակությամբ եւ կողափամությամբ խնդրել Աստուծո մեկը նշանակել։ Այո դեր, կգարեմ եւ կսկամ գարիկը այս ինչին եւ այն ինչին, բայց եւ այնպես քու կամքիդ կթողում այդ բոլորը։ Թուն որոշել եք այդ ուզածներս ինձի համար օգտակար են կամ ոչ, եւ եթե չտաս, նորեն քեզ պիտի սիրեմ, որովհետեւ քու տված ես կամ չտված ես, քու դալետ կամ չդալետ, գախյալ չէ իմ սերս։ Այս պատկերը դարեք Հիսուս Պողոս Առաքյալի նախապես մեր խոսած պատկերներում, երբ որ համայնքին գսե, որ իմ պանդես ելնելը կամ չելնելը հստակ չէ, չեմ գիտեր եթե ձեզ պիտի տեսնեմ, բայց եվ այնպես ինչ գսե իրենց, որ իմ կալս կամ չկալս, ձեզ այցելելս կամ չայցելելս, իմ ներկա ըլլալս կամ չըլլալս, ձեր հավատքի կյանքի մեջ ոչ մեկ տարբերություն եւ նշանակություն պետք է ունենա, որովհետեւ ձեր զորությունը կստանաք երկինքեն եւ չէ կստանաք Պողոսեն։ Հետևաբար սիրելիներ, քիչ մը համեստության մեզի կհրավիրե առաքյալ ահավասիկ։ Համեստություն մեր ամոթքի մեջ, համեստություն մեր հավատքի կյանքի մեջ, մեր ապրելակերպի մեջ, մեր վարվելակերպի մեջ։ Ոյմ է պանտող չմտահոգեց ես սելով չի նշանագել, որ ահոգ եղեք։ Պողոս Առաքյալ լավ գիտե, որ որպես մարդ հարազեր մենք սկացումներ ունինք և այդ բոլորը գրնան մեզ ընջել, գրնան մեզ ուրախացնել, մենք սկացումներ ունինք։ Այստեղ չմտահոգե փարը, այլ խոսքով եթե իր ամբողջության մեջ մտնայինք, թող չհուսալքեց ես, այդ իմաստով է որ լսել։ Ո՞վ է փանտող չբախսնեց ես։ Թող ունիք Հիսուս ձեր դերը, ձեր կողքին, և միշտ հիշեցեք, որ ինքը կուքաշ ուտող, և ձեզ մի անգամ միշտ ամբողջությամբ դուրս բերել այս բոլորը, հետևաբար ամուր մնացեք, մի հուսալեք, մի վախենք, մի հեռանաք ձեր ճանապարհին։ Կշարունակեմ, Առաքյալ լսե, ի վերջո եղբայրներ, խորեցեք այն բաները, որոնք ճշմարիտ են, բարգեշտ, արդար, մաքուր, սիրելի, բարեհամբար, Առաքինի և Կովենի, և գործով կատարեցեք այնինչ, որ ինձ մեզ սորվեցաք և ընդունեցիք, ինձ մեզ լսեցիք և իմ վրա տեսաք, և Աստված, որ խաղաղություն ուտա, ձեզի հետ մինի ընդա։ Այս բոլոր առաքինությունները գշար է Առաքյալ։ Այլ խոսքով ինչ կսե Ֆիլիպեի ժողովրդին Առաքյալը։ Եվ որ մենք որպես քրիստոնյաներ, այս առաքինությունները մեր կյանքի մեջ թարգմանելով, այսինքն կյանքի վերածելու չանք թափելով, Աստված պիտի տեսնե այդ չանքը, պիտի տեսնե այդ փափակը, այդ երում, գրագով լեցուն այդ փափակը, թարնալու առաքինի անձնավորություն,
Այդ ժամանակ, ինչպես գավարդե խոսքը ասելով, Աստված, որ խաղաղություն ունի, ցեզի հետ լինի։ Այսպես ցերկենից ծալելով ես, ասուզո գավադամ, զաստված կսիրեմ, ես աբաշխարած եմ, ասելով ոչ մեկ քայլ առաջ գերտա։ Եթե այդ կրակը մեր սրտին մեջ չգա, այդ մեր աբաշխարությունը կյանքի վերածելու, կյանքին է պայքարելու, կնշանակե, որ ոչ մեկի մասն ունի մեր խոսքը։ Եվ անոր համար Աստված մեզ այդ խաղաղությունը չի բարգեւեր։ Անոր համար մենք հանգիստ ունենք մեր սրտերում մեջ։ Անոր համար մենք մեզ կխափենք շատ անգամ։ Բայց եվ այնպես ներքնաբես մենք մեզ ուտենք, որովհետև հանգիստ չենք, որովհետև քոհունակ չենք։ Այն ժամանակ որ թեկուզ փոքր կանելով փորձենք մենք մեզ ճանչնալ, ընդունի, որ մենք սխալական մարդիկ ենք, մենք մեղավոր մարդիկ ենք, և փորձենք քայլ առ քայլ սխալ բաները մեր կյանքի դուրս բերել և լավ սովորություններ, առաքինություններով զարդարել մեր կյանքը, այդ ճանքը, փափակը տեսնելով Աստված մեզի մեր կողքին պիտի ըլլա, Եվ մեզ իր օրդությունները պիտի դա, իր զորությունը պիտի բարգևե, որպեսզի կարենանք մենք այդ բոլորը իրագործել մեր կյանքում։ Ով կգնա այսօր հայտարարել և ասել Արաքյանին մեզ, ինչ որ ինձ մեզ գործով կատարեցեք, այն ինչ որ ինձ մեզ սորվեցաք և ընդունեցիք, ինձ մեզ լսեցիք և ինձ վրաստեցաք։ Տերևս սորվեցակը գրնանք ասել, ով ունի կանչությունը ասելու, որ ինչպես որ իմ վարաս տեսակ այնպես ագրել։ Նախավեցիցին, չպետք է ասել, որ Արաքյալը այս ինչ անպարտավան մարդ եղեր, մարդոց իմ օրինակիս հետևեց է։ Ասինք, որ մենք պետ չէ մոռնանք, որ այդ օրերում նոր գտագարան գիրք Մատյան չգար։ Եվ միակ թասը, որ գրնային առնել ինչ է, դեղույն եկեղեցու պատասխանատուներում, թե կարոսություններ, այս եվ այնպես նաև և ավելիով, կյանքը որ։ Եթե պար Արաքյալը, որպես հիմնադիր այդ համայնքին, իր բարդականությունն է այնպես ապրիլ, այնպես խոսիլ, որ իր խոսքը և գործը զիրաչահագասեն և ինք գենթանի պատկեր դառնա, գենթանի դասավանդություն դառնա այդ համայնքին։ Եվ այդ ժամանակ, որ կաչությունը ունենա ասելու, որ ինչ որ սորվեցակ և ինչ որ տեսակ իմ վնաս, այսինքն Արաքյալը ասել, ինչ որ ցեզի սորվեցուցի, ես ապ ապրեցա։ Օրինակ առնելով մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսեն, Աստված, մեր Աստվածը ի տարբերություն սաբես կոչված մյուս կրոնքներեն, մեր Աստվածը իր բարձունքին վրա չի մնաց և մեզի հրահանգներ չի տվավ բերել։ Մեր Աստվածը մարմին արավ և ամեն խեղճ պայմաններում մեջ ծնավ մեզի հետ։ Մինչ մարդ արարած հանցն չարն էր աղկատ ծնիլ, չուզ էր աղկատ ծնիլ, եթե ձերքը լա, բայց Աստված կամավոր ապար, գիտակց ապար, ամեն խեղճ պայմաններում մեջ ծնավ, և սորվեցուց մեզի թե ինչ կնշանակե իսկական մարդ դառնալ, ինչ կնշանակե Աստծո պատկերով և նմանությամբ մարդ դառնալ։ Եվ ապրեցավ իր քարոզած ինքնախապես ապրեցավ մեզի հետ։ Եվ հետևաբար մենք մեր Աստծուն նկատմամբ ոչ մեկ բան կրնանք արդ այլևին։ Չենք կնարիրել ասելուն ու բարձունքի վրա նստած, մեզ օրենքներ ուտաս։ Չսոր մարդիկ կան, չէ այսօր։ Ղեկավարներ, վերեն հրահանգներ ուտան, պատկաններ կփոխանցեն։ Բայց եվ այնպես, երբ իրենց կյանքը գնային, ամբողջությամբ հակասություն է։
Բայց եւ այս մեր Աստվածը եւ մեր Աստծուին պատկանող իսկական առաքյալները նույն օրինակով իրենց կարոզածը ապրեցան, գործեցին ապրին եւ Աստծո օգնության հաջողեցան ապրին։ Թո որ Աստված մեր բոլորին էլ այդ կամքը եւ գիտակցությունը դա։ Մեզ-մեզ սկսիա։ Ոչ թե մի միայն խոսքով քրիստոնյա դառնալու, ոչ թե մի միայն ըսկացական ձևով քրիստոնյա լինելու, այլ եւ կյանքով ցույց տալու, փորձառությամբ ցույց տալու, թե մենք քրիստոնյա ենք եւ գերեւինք մեր միակ առաջնորդին, մեր միակ տիրոջ, մեր ստեղծիչին, մեր Աստծուն։ Եվ վստահ եղեք, այն ժամանակ, որ մեր շրջանակները, մեր ծանոթները եւ անծանոթները երբ տեսնեն, որ Աստծո հոգին ինչպիսի հրաշքներ կրնակորցել մարդու մեջ, հրաշք անցին նկատմամբ, նոր ինքնությունը ստանալու, նոր մարդ դառնալու, տարբեր մարդ լինելու, տարբեր անձնավորություն ունենալու, այդ ժամանակ վստահ եղեք, որ առանց մեկ բառ քարոզելու անոնք պիտի հետաքրքրվին եկեղեցիով, պիտի հետաքրքրվին Աստծուն, պիտի հետաքրքրվին Աստվածաշունչ մատյան։ 50 տարի մենք եթե փորձենք քարոզել մարդոց, խավ մգա մարդոց, եւ մանավանդ այս օրերում, եթե մենք մեր կյանքի փորձառության, մեր կյանքի օրինակով ցույց չդվինք մեր քարոզածը, անոնք պիտի չկարելան եւ պիտի չուզեն մոտենալ եկեղեցու, պիտի չուզեն ճանչնալ Աստված։ Եւ որոշակով ադիրավնում։ Որովհետեւ եթե մենք գարձենք, որ հավատացյալ ենք, մենք կտավանինք, որ հավատացյալ ենք, եկեղեցու կպատկանինք, Աստուծո կհավատանք, Քրիստոսին կհետևինք, բայց եւ այնպես օդարը կամ մեր շրջանակի մարդիկ, մեզ կտեսնեն, որ ամեն օր հայոց լեզուներով խոսինք, հայոց քերանով խոսինք, անդարբեր ենք, անհոգենք, կհավասարենք, մեր անձնական շահերը կպնդրենք, ինչու համար պիտի հետաքրքրվի Աստուծով։ Հետևաբար սիրելիներ, Աստծո երկրորդ կարուսին բոլորս էլ հաշիվում ենք տալիք։ Մեկը դող չսեր, դեր ես պամը չերի, ճիշտ, որով է դեր պամը չերի, դուն արդեն պիտի թադավար դվիս։ Չի նշանակել անպայման ակտիվ սխալներ պետք է ունես, որպեսզի Աստված քեզ բաժե։ Այլ երբ որ լուր կմնաս, անդարբեր կմնաս, համը չես ներ իրականությունը փոխելու, ավելի լավ դարձնելու, անիկա արդեն նույնիկը մեղք է։ Արաքյալը կշարունակի եւ կսե, շնորհակալիք չէ, մեծապես ուրախացա տիրոջ մով, որ վերջապես սերմիտ կընկա եւ ինձ մով հետաքրքրվեցա։ Թարգմանությունը այս է, որ իրականության մեջ քիչ մը շեղած է, կարելի է ասել, մեծապես ուրախացա տիրոջ մով, որ ի վերջո կամ վերջապես սև մտածումը ծաղկեցավ, նայեցեք, պատկերը շատ գեղեցիկ է, սև մտածումը ծաղկեցավ իմ նկատմամբս, չսև իվերջովա ձեր միտքը ինգա, այդ սև մտածումը ծաղկեցավ, պտտեցավ, այսինքն ծաղիկի նմանցն է, կարնանային ծաղիկին, որ ձիլ ուտա, ծաղիկի, ուրախ եմ գսել, որ ի վերջո ձեր միտքը, ձեր մտածումը ծաղկեցավ իմ նկատմամբ։
Սա չի նշանակել, որ Փիլիպեի եկեղեցին համայնքը մորցած է հոսարակյան, որտև ասինք իրականության մեջ իր ամենեն սիրելի եկեղեցիներն էր, և հնայուն կերպով Փիլիպեցիներն էլ սիրեցին և օգտակար դարձան, և խորդարենա էին ճշտ, որտև իրենք էլ դժվարություններում մեջ էին. Բայց ըստ երևույթին, կամ այն է, որ ծմեր էր, և ծմրան չդրծանքով երթա, կամ մարդը վրգել է օգտակար դարձան իրեն, և կամ այլ ըստ երևույթին, համայնքի կյանքը շատ խաղաղ չէր, քաղաքի մեջ մնայուն կերպով դժվարություններում մեջ էին, հալածանքներում մեջ էին, ըստ երևույթին առիթը չունեցան, Արաքյալին մեկը լրգելու և իր մով հետաքրքրվելու։ Եվ Արաքյալը առիթ է որ լսել, ոչ թե կհեգնե զիրենք, ոչ թե զիրենք կայվանեն, այլ ուրախ եմ լսել, որ ի վերջո ձեր մտածումը պտտեցավ, այսինքն զանգեցավ իմ նկատմամբս այն խոստով, որ բացակայությունը հետո ուրախ եմ, որ վերստին ձիլ արավ ձեր մտածումը իմ նկատմամբս, վերստին աջեցավ։ Նայցեք այստեղ նորեն ուրախություն բառը գործած է, հա՞, անոնք որոք հետերին աստվածաշունչ ունին, չորրորդ գլխու 10-րդ համարն է, մեծապես ուրախացայով կսկսի, և այդ նույն պարագրաֆը նայցեք ինչպես կվերջանում, հավիդյանս հավիդենից փառք Աստծո, մեր հորը ամեն, կսկսի ուրախությամբ, և գավարդի հարաբանության, ուրախություն, հարաբանություն, միշտ զիրար կլրացնեմ։ Կրնամ շաղունակել, ամենը պիտի չգարնանք, բայց ունե այս վիճն առնեմ։ Գիտեմ, որ նախապես ալ թե հետաքրքրվեիք ինձ մով, ասել, բայց ձայն արտահայտելու առիթը չունեցաք, հավասիք կարտարսով առիթը չունեցաք, բայց ուրախ եմ, որ հիմա անգամ ևս երկար բացակայությանի հետ, որ վերստին կսկսի այս մեր կապը, ասել չեմ ուզեր, թե փանիմը կկարոտիմ, որովհետև ես ունեցածովս քող ընդլալու վարժված եմ։ Շատ գեղեցիկ խոսք։ Արաքյան իրենց ասել ուզեմ, որ հիմա ըստ երևույթին իրեն նվեր մխրկած են, կամ թրամ, կամ փամ մխրկած են Արաքյալին, կսե ուրախ եմ, որ վերստինը սկսավ այս մեր կապը բացակայությանը հետո, բայց այս տողն ալ կսե հետ, ըսել չեմ ուզել, մի կարծեք, որ փանիմը կարոտ եմ, փամը կսպասեմ ձեզ մեր, անոր համար է, որ կփնտրեմ, որ ինձի մեկը լրգեք, որովհետև ունեցածովս քող ընդլալու վարժված են։ Այս տողերը նայեցեք, չքավորություն արջանցա, այս խոսքերը գարտացած ադենիտ պիտի խնդրեմ, որ մեկ այսպես պատկերացնեք ձեր մտքին մեջ Պողոս Արաքյալ իր իրավիճակը դիսամերկ փանդիմ մեջ։ Ասել չեմ ուզեր, թե փանիմը կարոտեմ, որովհետև ես ունեցածովս քող ընդլալու վարժված եմ, չքավորություն ալ ճանցա, արագություն ալ տեսա, տարբերությունը գսե այստեղ, վարժվեցա ամեն տեսակի կացություններու և պայմաններու, թե գուշտ ընդլալու և թե անոթի մնալու, թե արագության և թե չքավորության։ Թարգմանություն այստեղ ըստիքը մը կփոխվի, սորվեցա քաղնիկը, լսեք, ոչ թե վարժվեցա, սորվեցա քաղնիկը, թե գուշտ ընդլալու և թե անոթի մնալու։ Խոսքը սիրելիներ կխոսի, այս խոսքը գարդահայտվի հեթանոսած աշխարհի մեծագույն Արաքյալ։ Եթե Քրիստոնեությունը հրեական իր սահմանները դուրս եկավ, այդ մենք կբարդենք Պողոս Արաքյալի ճանկերը։ Բայց եվ այնպես մեր Տեր Հիսուս Քրիստոս լավ գիտեր,
որը պիտի երևնար։ Եվ բարապի չէ, որ Բողոս Սարակյանի աշակերտության գնահատվիրը։ Որովհետև լավ գիտեր Բողոս Սարակյանի նկարահայրը, լավ գիտեր անոր պատրաստակամությունը, լավ գիտեր անոր սիրտը։ Եվ հետևաբար այս Արաքյալին կբարդինք, որ ի վերջո քրիստոնեությունը դուրս գա իր հրեական սահմանները։ Եվ այս մեծակույն Արաքյալը, Կոնեստինզին, մեծակույն Արաքյալը իր պանդի սենյակի մեջ, խրճիթի մեջ, նստած այս խոսքերը լսեց. Չքավորություն ջանցա, արադություն ալեսա, սորվեցա կախնիկը, թե գուստնալու եթե ամոթի մնա, թե արադության եւ թե չքավորության։ Իսկ այսօր եթե մստիկ պամը մեր կյանքի մեջ չդակ չընթանա, ու աշխարհը դակ վրա գնենք։ Կլամը ես ասինչ ասինչ չի անում։ Կլամը, որ այսպիսի բանն եք ու նկատմամբս, կլամը, որ այսպիսի կյանք պապին ես։ Արաքյալին խորհուրդները եւ խորհուրդներեն ավելի նախատասություններում միջև այդ պատկանները, որ կան, իրականության մեջ մեզի ամոթիկ ձգել։ Ամոթիկը ձգել, որ ասի Արաքյալը մոտով, իր ինքնությունը, իր կյանքը, չի մոռանանք նախապես ասինք, որ իր ամբողջ կյանքը, ոչ թե սխալ բաներ, ամբողջ կյանքը զոհեց Քրիստոսի համար։ Եվ ենթարկվեցավ այսպիսի դժվարություններում։ Կայսև այդպես կողունակ մնաց, իր սրտի մեջ ունեցավ խաղաղությունը և ուրախությունը։ Այստեղ մասնակետներ, ասվածաթաններ, որոնք որոնք ուսումնասիրեն տեքստը, գսեմ, որ ըստ երևույթին Պիլիպեի մեջ խնդիր մնար նաև, որ հիմա չունենք այդ տեքստը անշուշտ, որ ըստ երևույթին Բողոս Արաքյալի այդ նվերը ուղարկելեն հետո, Բողոս Արաքյալ իրենց շնորհակալության նամակը չէ գրած։ Այդ նամակը չունենք անշուշտ մենք հիմա։ Ըստ երևույթին նամակը գրած է, բայց մեջը շնորհակալություն չէ հայտնած, երևի կամ պետք եղած չափով ներկարարության բոյա չէ եղած, ասեմ մեր ժողովուրդը, չէ փարապանած նվեր հրգողը, երևի այդ անձերն ալ, որոնք իրենք հրգած են նվերը, նեղացած են, և հիմա ասիկա կգրի Արաքյալը։ Անոր համար քիչ չոր է իր բան մոտեցումի մեջ, և շնորհակալություն բառը չի գործած էր։ Միջև հիմա տեսակ շնորհակալություն բառը։ Այլ ընդհակառակ լսե, ի վերջո մեր կապերը ետը սկսան պտիլ, ետ արմադար, ետ ծաղկի, բայց չեմ ասել, որովհետև, չեմ ուզել, ասել չեմ ուզել, թե բանի մգարոտ է, անորը մար մեր ակամեր ասույթին կնետվի, ասել չեմ ուզել, որ ես բանի մգարոտ է, որովհետև ունեցածով ասկո հնդարու վարժված է, և անորը մար վարը գսե սորվեցա կախնիկը, թե գուշ տրլալու, թե ամոթի մնալու, ամեն ինչ գրնամ դանիլ, շնորհիվ Իսուսի Քրիստոսի, որ զիս զորացուց։ Այսինքն իրենց գսե ուրախ եմ մեր գաբերու համար, բայց մի կարծեք, որ ես ձեզ մեր փամը կսպասեմ։ Հիմա վարը մենք տեսնենք, թե ինչ գսե ուրիշ։ Նախ երկու առումով է, որ սիրելին է շնորհակալություն չսեր Բողոս, ուղղակի փարը չի գործած էր։ Նախ ասոնց հասկացնելու համար, որ Փիլիպեի ժողովրդին, որ ին ձեզի սիրելս, գաղյալ չէ ձեր ուղարկած նվերներեն։ Ես պանումը վետ չունիմ, մի գրգեք, գրնամ որ պացադրեսին էր, այս պատկերով դիտեցեք, մի գրգեք նվերներ, ես պանումը կարոտ չեմ, և ամեն ինչ գրնամ տանիմ, շնորհիվ իմ Իսուսիս, որ զիս զորացնեմ, պանումը կարոտ չեմ, բայց ես ուրախ եմ, որ մեր կապերը վերստին արթնցան։
Այս նայեցեք ինչ ես իմաստ ունդա։ Բայց լավ որ ինքը ինձի օգնեցիք նեղությանս մեջ։ Գիտեք, չուզեր բանը լավ անշնորհակալ կտնվին։ Լավ որ ինքը օգնեցիք ինձ նեղությանս մեջ, հարցուսիքի մասիս, ինչ ես որ ինքն ախաբես։ Դուք գիտեք, ով պիտի մեծնեք։ Թե ես հիսպի եմ ես Մագեդոնիա եկա ավետարանը քարոզելու։ Ձեզ մեզ զատ ուրիշ ոևէ եկեղեցի չմտածեց իր ըստացած հոգևոր բարիքներում, ոչ արեն նույնպես ինձի օգնելու մասին։ Թարգմանությունը այսպես չէ։ Մի մօրնակ կսե Մագեդոնիա երբ եկա ավետարանը քարոզելու։ Ձեզ մեզ զատ ուրիշ ոևէ եկեղեցի հետս չփաժնեցեցավ կամ փաժնեց չդարձուց կամ չփաժնեցեցավ Հարը շատ հետաքրքրական է։ Դանու եւ ըստանալու նյութին մեջ վաճառականներ խոսքը գործած է արաքյալը։ Դանու եւ ըստանալու արուդուր ասեք, չէ՞։ Այս արուդուրով մեկ արժանի չի քնավ ինձի փամ մտալ իմ աշխատանքից փոխարը բացի ցեզմե։ Չի անուղակից է որ քնահատե իրենց աշխատանքը, քնահատե իրենց մտածումը։ Մինչ դուք մեկը ավելի անգամներ, մինչև իսկ Թեսաղոնիկե ղրգեցիք, ինչ որ ինձի պետք էր։ Ոչ թե ձեր տվածին մասին կմտածեմ, իրականության մեջ ոչ թե ձեզ մեն նվեր կպնդրեմ է խոսքը, ոչ թե ձեզ մեն նվեր կպնդրեմ, Այն վարձ կփնտրեմ այն վարձատունը, որ ձեր հաշվույն պիտի ավենդա։ Այսինքն, ինչ կսես սիրելիներ, ես նվեր չեմ սպասել ձեզ մեզ, ոչ ալ կփնտրեմ։ Եթե դուք նվերն եք, Աստված է, որ ձեզ պիտի վարձատրե։ Եվ ես կսպասեմ այն վարձատունթյան, որ Աստված ձեզի պիտի այն հատուցումին, որ Աստված ձեզի պիտի դա ձեր մտածումին համար, ինձի օգտակար դառնալու համար։ Ես ուրախ եմ ոչ թե նվերին համար, այլ արդյունքին համար, որ այդ նվերը մտա, որ ինչ է, Աստուծո մի հատուցում։ Դուք առաքյալին օգտակար դառնաք, անշուշտ որ Աստված պիտի օգնի ձեզ։ Այստեղ կսե, որովհետև ես ամեն ինչ ունիմ եւ ավելիով ունիմ, թարգմանությունը կսե, ամբողջությամբ վճարված կսե բեմ եւ ավելիով ունիմ։ Վաճառականի խոսք է նորեն, նշառնակ է, այսին նույն, գիտեք, հեգնական է ըստ ինձի, ինչու գործած է այս վաճառականի շուկայի լեզուն, այսինքն, գարձից ռեսիտը մուտագոր ենց, ես վճարված կսեմ եմ ծերնածը, շնորագալ եմ, շնորագալ պարջի կորդած էր անշուշտ, բայց գարձեք ուզե ամոթի մատնել այն մարդիկը, որ խնդիրմը ստեղծած էին Ֆիլիպեի մեջ, թե կնարը մեկա դաղոր ասակ շնորագալությունը չի հայտնեց մեզի առակյալը, նվեր ղրգեցինք իրեն։ Գիտեք, հարյուրը հարյուր, այսինքն գբադահի մեր յանքի մեջ, ով որ փամ մտա մեզի, անոր փոխարեն հազարաբադիկ հարգանք, հազարաբադիկ անուշ խոսք եւ շնորհակալություն է սպասեն։ Եվ գարձեք առաքյալը այս շուգայական լեզուն կործածելով, վճարված կսեմ եմ կսե, եւ ավելիով անունիմ, Եվ արդուր պարը ստանալ եւ դարու այդ վաճառականի լեզունքը գործած է, որ օքեյ, կսպասեք, որ ուրեմն ձեր նվածին հատուցումը, որպես շնորհակալություն եւ ձեզի պարապանեմ, ես ալ ձեզի այդ ոճին վայել լեզունքը կուսեմ, վճարված կսեմ, նաեւ ինչ ամոթ իր մատն է, որ ինչ որ դվիք, ես իմ գործովս վճարված կսեմ եմ այդ բոլորը։
Այսինքն ծրի դեղը չեմ որ դրենք։ Շատ չեմ ուզեր շարունակես իրեն, թե կարող չամ անցած էինք, հաջորդին կշարունակենք մենք, նորերան կանդրադառնանք այս պաշտին ավելի հասկնալի դառնալու համար։ Բայց եւ այնպես գաղութեմ Արմ Մարցիալն Աստված, որ մեր բոլորի մեջ այդ գիտակցությունը ցանե, այդ հադիգը ցանե շմարտության, որ անգամ եւս այդ ճշմարտությունը պտի, այսինքն պտի չէ, պտին, այսինքն ձիլ դա, ձաղգի, մեր մեջ արմատավորվի այդ ճշմարտությունը անգամ եւս, եւ մենք սկսենք տարբեր աչքով դիտել կյանքը, ճշմարտության աչքով դիտել կյանքը, ճշմարտության հայացքով մտածել։ Եվ Աստված թող Աստուծո Հոգին հոգին թողի մեր քայլերը ուղե, սրբակրե մեր սխալները, սրբակրե մեր մտածումները, եւ ավելի կարեւորը մեր սիրտը լեցնե իր ներկայությամբ եւ իր համոզումով, այսինքն մենք մեր հրացին համոզվին եւ համոզելով հետևինք Աստուծո, համոզելով ապրինք մեր հավատքի կյանքը։ Եվ այդ ժամանակ է, որ երբ որ մենք սկսենք փոքրիկի մեզ կամաց կամաց քայլերն իրեն դեպի հարաճ դառնալու համար ավելի լավ մարդ, ավելի լավ քրիստոնյա, մեր աչքին առջև ունենալով Քրիստոսի օրինակը, մեր աչքի առաջ ունենալով Աստուծո արքայությունը եւ Հիսուսի դված խոստումը, զորավոր քայլերով, կյանքի բոլոր դժվարություններով հանդերձ մենք կարենանք այդ բոլորը դուրս գալ եւ միշտ զորավոր, համարձակ վազել դեպի նավահանգիստը, այսինքն մեր կյանքի նավահանգիստը, Աստուծո արքայություն, արքայության թռներուն առջև ընդունելու այն ճշմարտությունը, որ պիտի փոխե մեր կյանքը առողջությամբ։ Թող Աստված ուշ եւ կարողություն բարգեւե բոլորիս եւ առողջություն բարգեւե, որպեսզի կարենանք այս ավետարանչության աշխատանքը իր լրումի հասցնել վայր ձևով։ Ամեն։
Քրիստոս Եղիցի ընձեզ եւ ընտանեսյալդ ամեն։